Ավական ու հարգելի անդամներ, ինչպես գիտեք, քաղաքաշինության և հողօգտագործման հարցերի հանձնաժողովի նախագահի տեղակալի պաշտոնի համար թեկնածու առաջադրում իրավունքը ևս պատկանում է իմ քայլը խմբակցությանը, սակայն հաշվի առնելով, որ օրենքով կարող ենք զիջել այս թեկնածու առաջադրելու մեր իրավունքը, իմ քայլը խմբակցությունը քաղաքաշինության և հողօգտագործման հարցերի հանձնաժողովի նախագահի տեղակալի պաշտոնում թեկնածու առաջադրելու իրավունքը փոխանցում է Բարգավաճ Հայաստան խմբակցությանը։ Նաև կուզենայի նշել, որ այս առաջարկությունը արվել է նաև լույս խմբակցությանը, այսքան զիջել մեկ նախագահի տեղակալ, սակայն իրենք հրաժարվել են այս հնարավորությունից։ Եվ այսպես